Արի լույս սիրելիներ, այսօր գիրագի 16 հոգդեմպեր 2011-ի առավոտյան դերունական աղոտքով գսկսինք Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի գիրակնորյա գրոնական ծրագիրը։ Oh,
Հաղորդենք լուրեր ազգային առաջնորդարանեն։ Այսօր գիրագի 16 հոկտեմբերին հանրապետական հանդիսավոր Սուրբ Պատարագ պիտի մատուցվի Գլենդեյլի Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ։ Սուրբ Պատարագը պիտի մատուցանե եւ հայրապետական պատգամը պիտի փոխանցե Մեծիդան ընգիլի 7 հարավոր Սուրբ Աթորի արժանընդիր քահագալ նորին Սուրբ Օձություն Տերդեր Արամ առաջին Կաթողիկոսը։ Առընթերագայությունը պիտի կատարե Արևմտյան թեմիս Փարեխնամ առաջնորդ, Բարձրաշնորհ Դերմուշեղ Սրբազան Արքեպիսկոպոս Մարտիրոսյանն ու Սուրբ Աթորույս Երեց Միապան, Բարձրաշնորհ Դերգորույն Սրբազան Արքեպիսկոպոս Պապյան։ Գհրավիրենք մեր հավատացյալ ժողովրդի զավակները, որպեսի խուրներամ ներկա ըլլան Սուրբ եւ Անմահ Պատարագին, լսելու համար Վեհապար Հայրապետին պատգամը եւ ըստանալու նորին սրբության օրհնությունները։ Այսօր գիրագի երեկոյան ժամը 6:30-ին մեծարանքի ճաշկերույթ մտեղի պիտի ունենա իպատիվ Վեհապար Հայրապետին Universal Hilton Բանթոգին մեջ։ Երեք շաբաթ երեկոյան իպատիվ նորին Սուրբ Օձության թեմիս ազգային վարժարաններու ճաշկերույթը տեղի ունեցավ Վերահյան ազգային վարժարանի Ավետիսյան սրահին մեջ։ Ցերնարգին հյուրընկալությունը ստանցնած էին ազգային բարերարներ Դեր եւ Դիգին Օսկո եւ Երան Գիրագոսյանները։ Իրակործվեցավ քեղարվեստական գոգիկ հայդակիրմը մասնակցությամբ ազգային վարժարաններու աշակերտներուն։ Ֆրեսնոյի հայությունը ամերիկյան այս ափերուն ամենեն հին քաղուտն է։ Անոր թարավոր գյանքը եղած է արդահայդությունը հայկական մեր ավանդներուն, քրիստոնեական մեր հավատքին ու Անտիլիասի կաթողիկոսության կապվածությունն ու հավադարմությունը արժանի բարձր քնահադանքի։ Այս կապը այսօր ու վաղն ալ պիտի մնան ամուր, հայտարարեց նորին Սուրբ Օձություն Տերդեր Արամ առաջին կաթողիկոս Ֆրեսնոյի մեջ Սուրբ Երրորդություն Մայր Եկեղեցվո ծխական համայնքին կողմէ իբադիվ իրեն կազմակերպված ճաշկերույթին ընթացքին շաբաթ 8 հոկտեմբերի երեկոյան։ Նորին Սուրբ Օձություն Տերդեր Արամ առաջին կաթողիկոսը անձնական օթանավովմը դրամատրված Ֆրեսնոյապնակ Փարնագյան ընտանիքին կողմէ շաբաթ 8 հոկտեմբերի հետ միջորեին հասավ Ֆրեսնո եւ թիմավորվեցավ ծխական համայնքի ժողովականության ու հավատացյալ զավակներուն կողմէ։ Նորին Սուրբ Օձության գնգերանային թեմիս Փարեխնամ առաջնորդ, Բարձրաշնորհ Դերմուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյան, Արևելյան թեմի առաջնորդ, Բարձրաշնորհ Դեր Օշագան Արքեպիսկոպոս Չոլոյան, Քավազանագիր Հոգեշնոր Դեր Մեսրոպ Վարդապետ Սարգսյան, ազգային կենտրոնական վարչության ու թեմիս ազգային վարչության անդամներ։ Վեհապար Հայրապետն ու ընկերագից Թափորը եկեղեցի մուտք գործեցին հրաշապարով։ Եկեղեցական արարողութենեն ետք վեհապարն ու շքախումպը անցան եկեղեցվո սրահը, ուրդեղի ունեցավ իբադի Վեհապար Հայրապետին ճաշկերույթ ընդունելություն։ Ներկաներուն դրամատրության դակտրվեցան նորին Սուրբ Օձության նորակույն քիրքեն օրինակներ, առաջնորդ սրբազանը հագիրճ կերպով ներկայացուց Վեհապար Հայրապետը, նշելով, որ այժմու հովաբեդական այցելությունը տեղի կունենա հավատքով գգերդենք ընդհանուր նշանապանով։ Անհիշեցուց, որ Վեհապար Հայրապետը
2011 տարին ծոնած է հայմանուգին, ապա հրավիրեց նորին Սուրբ Օձությունը, որտա իր պատգամը։ Վեհապար հայրապետը առաջին հերթին գանք արավ Ֆրեսնոյի հայ քաղաքի պատմական թերին, հայկական ավանդներուն ու մեր եկեղեցվոկապազության վրա, ապա իր պատգամը ուղեց վեր առնելով 3 բարեր. համայնք, արժեք և ինքնություն։ Ֆրեսնոյի հայության ու հատկապես Սուրբ Երրորդություն Մայր Եկեղեցվո ձխական համայնքի պատմության մեջ գիրագի 9 հոկտեմբեր 2011-ը պիտի արձանագրվի իբրև պատմական ու հիշադակելի թվական։ Արդարև Կալիֆոռնիա ամենեն վաղեմի հայ քաղաքին իր շնորհած այցելության առիթով նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին կաթողիկոս հայրապետական Սուրբ Պատարագ մատուցեց Թարավոր եկեղեցվո մեջ եւ հավատացյալներուն ուղեց պատգամը, վեր առնելով հավատքի հետևելու ու հանցնարության եւ եկեղեցվո գյանքին մասնագից ըլլալու անհրաժեշտությունը։ Աղոթագիցեին թեմիս ու արևելյան թեմի առաջնորդ սրբազանները, Քավազանագիր հայր Սուրբը, իսկ ներկա հավատացյալներուն շարքինեին ազգային կենտրոնական վարչության թեմիս ժողովականության անդամներն ու հավատացյալներու հոծ բազմությունը։ Խոսելով հավատքի կարևորության ու արժեքին մասին, Վեհապար հայրապետը շեշտեց, որ քրիստոնյային համար հավատքի աղբյուրը նույն ինքն Քրիստոս է և ոչ թե տեսական քաղապարներն ու դարբեր մեկնաբանությունները։ Վեհապար հայրապետը նաև ընդգծեց, որ քրիստոնեական կյանքի գիրարգում կնշանակե մաս կազմել եկեղեցվո, որովհետև եկեղեցին կիմաստավորվի հավատացյալներով եկեղեցվո կյանքին իր զավակներուն մասնակցությամբ։ Սուրբ Պատարագին ներկային Սուրբ Երրորդություն Մայր Եկեղեցվո Գողքին գործող Գիրակնորիա դպրոցի աշակերտները, որոնք մասնակցություն բերին ողջույնի շարականի երգեցողության։ Հավարդ Սուրբ Պատարագի Վեհապար հայրապետն ու շքախումբը այցելություն մտևին Գիրակնորիա դպրոց ու մդերնիկ բաղմը փոլորեցին աշակերտներուն ու դաստիարակներուն հետ։ Երկու աշակերտներ ողջույնի խոսք ուղեցին Վեհապար հայրապետին ու ընկերագիցներուն։ Վեհապար հայրապետը բարձր քնահանեց այս ուսումնարանն ու անոր ծառայողները, վեր առնելով հինավուրց այս քաղաքին մեջ հայ դպրոցին թերն ու կարևորությունը։ Անզրույց ունեցավ աշակերտներու հետ և պատասխանեց անոնց հարցումներուն, հորդորեց աշակերտները, որպեսի հավատարիմ մնան մեր եկեղեցական ու ազգային ավանդներուն և անոնց մեջ խոստումը ստացավ, թե բահաբան պիտի ըլլան մեր ժառանգությանց, իրենց կյանքերը պիտի հարստացնեն քրիստոնեական ու հայկական արժեքներով։ Արդարությունը աստվածադուր է, Զայն խլողը գմեղանչե հայտարարեց նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին կաթողիկոս 2017 հոկտեմբերի արավոտուն Ֆրեսնոյի Արարատ մասիս քերեզմանադան մեջ, ուր հարկանք կմատուցեր մեր ժողովրդին և Ֆրեսնոյի նվիրյալ հոգևորականներու ու ազգայիններու հիշադակին։ Վեհապար հայրապետն ու իր շքախումբը թիմավորվեցան Արարատ մասիս քերեզմանադան վարչության անդամներու կողմէ։ Անոնք այցելեցին ցեղասպանության անձանոտ նահատակիմը, որուն աջյունները ամփոփված են հատուկ թամփանիմը մեջ՝ Սողոմոն Թեհլիրյանի, Լևոն և Սոֆիա Հակոբյանի, Ուիլյամ Սարոյանի և եկեղեցական ու ազգային ծառայություն մատուցած ննչեցյալներու շիրիմները, խունք և աղոտկով խոնարելով անոնց հիշադակին ու պատգամներուն առջև։ Ասկային հերոս Թեհլիրյանի հուշարձանին արչև խոսք առնելով Վեհապար հայրապետը մեր ժողովուրդին անունով վերահաստատեց մեր իրավունքներուն գենսակործման համար պայքարի հանցնարությունը, շեշտելով, որ ան, որ արդարությունը գխլե, մեղանչում կգադարե։ Սողոմոն Թեհլիրյանը միայն ազգային հերոս չէ, այլ նաև արդարության ու մեր պահանջադիրության խորհրդանիշն է, շեշտեց Վեհապար հայրապետը։ We will never forget that. We will never forget our martyrs who sacrificed their life for their Christian faith and for the values of justice, human rights, and peace. We will never forget their sacred legacy. Their legacy today is a sacred cause for all Armenians all over the world. We will also never forget that after the Armenian genocides,
his nation, the American nation, accepted Armenians. They treated us in this country as their sisters and brothers. We came here as refugees, but we did not remain refugees. In a short period of time, we organized our life, our family life, our community life. We established churches, we built schools, and we brought our active participation in American society, in the progress of this society. Today we are proud that we are integral part of American society. We are Americans of Armenian origin. We will never forget our roots, our identity. We will continue to remain faithful to our cause, the Armenian cause, which is indeed a cause of justice. And we do believe that this great nation, which is firmly committed to the values of justice and peace, will continue to support us, our struggle for justice. Քերեսմանադուն այցելութենեն յետք վեհապար հայրապետն ու ընկերագիցները այցելություն մտվին Ֆրեսնոյի համակաղութային վարժարանը, ուր մտեր մի քանդիվումը ունեցան թաստիարակներուն և աշագերտներուն հետ։ Վարժարանի մուտքին հոմենտմենի ըսկաուտները բադվի գանքնաձեին, իսկ դբրոցի նվակախումբը ողջունեց հնչեղ երաժշտությամբ։ Ողջույնի խոսքեր արդասանեցին վարժարանի խնամակալ մարմնի ադենաբեդ Յարվաչե Վասիլյան և դնորենուհի օրիորդ Զարուհի Դեր Մգրդիչյան։ Աշագերտները պատրաստած էին արդասանությունները և երգերը կազմված քեղարվեստական հայդակիրմը։ Խոսք առնելով վեհապար հայրապետը քահանագություն արդահայտեց այս վարժարանի հարգին տակ դարվող հայեցի գրթության և արձանագրված արդյունքներու մասին և հրամցված երգերն ու արդասանությունները անոնց լավագույն արդահայտություններն էին։ Անբարձր քնահատեց վարժարանին դիրապետող հայեցի մթնոլորտն ու ոգին ու հորդորեց հաստատ պահել այս ընթացքը։ Ավարդին վեհապար հայրապետը առիթ տվավ հարցումներու, որոնց պատասխանեց հայրական հոգածությամբ։ Oh,
Հրաշապար հայրաբեդը, ինչպես նախընթաց հովաբեդական այցելության ընթացքին, առաջնահերթության զգարքին թասած էր ցեղասպանության զոհ նահատակներու հուշարձան այցելությունը, որ շնորեց շաբաթ 8 հոկտեմբերին. Նորին Սուրբ Օձության այցելությունը խորհրդանշական իմաստուն էր. Ուխտավոր Վեհապարը հուշարձան հասավ արավոտյան ժամը 10-ին ընկերակցությամբ թեմիս Փարեխնամ առաջնորդ Փարսաշնոր Դերմուշեղ Արքեպիսկոպոս Մարդիրոսյանի, արևելյան թեմի առաջնորդ Փարսաշնոր Դեր Օշագան Արքեպիսկոպոս Չոլոյանի և Քավազանագիր Հոգեշնոր Դեր Մեսրոպ Վարդապետ Սարգսյանի, ներգային Մանտեբելոյի քաղաքապետ Արտ Բրահաս և քաղաքապետական խորհրդի անդամներ Բիլ Մոլինորի ու Ալբերտո Պերեզ, նաև խումբ ազգայիններ, որոնք եկած էին ուխտագից ըլլալու հոգևոր առաջնորդներուն։ Անոնց շարքին էին հոգևորականաց թասու անդամներ, ազգային գետրոնական վարչության, թեմիս ազգային վարչության, Հոհիթա Արևմտյան Միացյալ Նահանգներու գետրոնական կոմիտեի ներկայացուցիչ Դիար Ավետիկ Իզմիրլյան, բյուրոյի նախկին անդամ դոկտոր Վիգեն Հովսեփյան, Հայթադի ու ազգային առաջնորդարանի հանձնախումբերու ներկայացուցիչներ, Սուրբ Խաչ Մայրտաճարի ժողովականության գազմագերբությանց ու միութենական ներկայացուցիչներ և մամլոթղթագիցներ։ Հուշարձան քմպետին դակ Վեհապար հայրաբեդը առաջնորդեց հոգեանքստյան արարողությունը, աղոտկով խոնարելով ցեղասպան Թուրքիո կողմէ սպաննված մեր 1.5 միլիոն նահատակներուն հիշատակին առջև ու ծաղկեբսակ մզեդեղելով հուշարձանին։ Արարողութենեն ետ կարդասանվեցան ողջույնի խոսքեր, որոնց հետևեցավ Վեհապարին պատգամը։ Սուրբ Խաչ Մայրտաճարի ժողովականության ու Մանտեբելոյի գազմագերբությանց միութիանց ու ազգային վարժարանին անունով ողջույնի խոսք արդասանեց Դիար Նազարեթ Ձադուրյան։ Ողջույնի հագիրջ խոսքը արդասանեց քաղաքապետը՝ պատիվ համարելով հայրաբեդին ներկայությունը։ Ուխտակնացությունը ավարտին հասավ Գիլիկիայի ու Հայաստանի քայլերքին երկեցողությամբ։ Mr. Mayor, today once again we remember our martyrs. In fact, we have never forgotten our martyrs. And we will never forget them. Remembering the martyrs means remaining faithful to their legacy. Remembering our martyrs means claiming justice. Today, we once again remember as Armenians, our martyrs who were fallen because of the genocide planned and executed by the Turkish Ottoman government of the time against the Armenian nation. Genocide is a crime against humanity according to the international law. Therefore, it is our firm expectation that all free nations of this world who are committed to justice and peace and human rights, such as the United States of America, whose identity is justice, human rights, and human values that together constitute the very foundation of this nation. We do believe that this great nation will support the Armenian cause because the Armenian cause is the cause of justice, and all free nations of this world are with justice. Thank you very much, Mr. Mayor, for your few words. Սիրելի ներկաներ, մենք անգամ ևս հիշեցինք մեր նահատակները. 97 տարիներ մենք հիշեցինք մեր նահատակները և հիշեցուցինք. Հիշել և հիշեցնել. Մեր կյանքեն ամբաժան մնացին։ Անտրիասի մեջ մեր նահատակներու ոգեղեն ներկայության դիմաց
մենք մեր ժողովրդին միշտ հիշեցուցինք, թե պետք չէ մոռանալ մեր նահատակները, որոնք ինգան սրբազան նպատակիմը ճամփուն վրա. Եվ ինչպես ասի, մենք նաև հիշեցուցինք աշխարհին, որ 1.5 միլիոն զոհ տված ենք, ցեղասպանությունը կատարված է մեր ժողովրդին դեմ. Հիշեցուցինք մեր նահատակներուն արդար գտագը, այլ խոսքով պահանջեցինք մեր բռնապարված իրավունքները ցեղասպան Թուրքիային և ամբողջ աշխարհին. Եվ պիտի շարունակենք մեր այս պայքարը. Մեր ժողովրդի բոլոր զավակները, մեր կազմակերպությունները, մանավանդ այս սիրեն ներս մեր հայ թադի մարմինները կարևոր խորց կատարեցին, և այստեղ ես կուզեմ հատուկ կերպով հիշել Միացյալ Նահանգներու հայ թադի մարմինները, բոլոր նահանգներու մեջ, Վաշինգտոնեն սկսյալ, որոնք անցնող տարիներու ընթացքին սկանչելի խորց կատարեցին, հիշեցնելով իրենց շրջապատին, թե հայ թադը արդարության թադ է, և Ամերիկայի կառավարությունը և աշխարհի բոլոր ազգերը, որոնք կհավատան արդարության, պետք է լան արդարության կողքին, հայ թադի կողքին։ Եվ ինչպես ասի, մենք պիտի շարունակենք այս պայքարը հիշելով, հիշեցնելով և պահանջելով։ Պահանջելով մեր ժողովրդին իրավունքները, ցեղասպանությունեն պահանջելով հատուցում մեր ժողովրդի արդար իրավունքներում։ Ահա վասիք սիրելիներ, մենք այստեղ Մոնտեբելլոյի այս հուշագոտորին դիմաց կանգնած պետք է վերանորոգենք մեր ժողովրդի հավաքական պայքարը, քալելու այն նվիրական ճանապարհեն, որ մեր նահատակներուն ճանապարհն է և մեր ազգին ճանապարհն է։ Մեր նահատակներուն կտագին հավատարմությամբ հետևաբար վերանորոգված մենք պիտի շարունակենք մեր ժողովրդի պայքարը։ Thank you, Mr. Mayor, once again. May God bless you all, and may God bless this beautiful country of the United States of America. Սերբս Սեմաշուն այցելությունը բարձր քննադատի անդին, մեզի և մեր համայնքի համար բադիվ է, մանավանդ ձեզ ողջունելու այս հուշարձանի մոտ, որ զետեղված է մեր 1.5 միլիոն նահատակներու հուշադակին։ Այսօր ձեր այցելությամբ և ձեր աղոթներով առիթը կնզայեք, որ մենք որպես հայուզավակներ ու ժառանգորդները այն գոտորված ժողովրդին հոգեպես ամրապնդվինք, վերանորոգվինք ու բարոյապես վերահզորանանք, որ մեր ժողովուրդը ուրվորալ լահ միշտ շարունակ է և հետապնդե մեր անժամանցելի արդար թադը։ Այս արդիկը գիտակցինք նաև, թե ձեր այցելությունը Ամերիկայի Արևմտյան շրջանը կմասնավորե նաև վերահզորացնելու մեր հավատքը հայ դպրոցին հանդեպ։ Քաչ հավատալով հայ դպրոցի սրբազան առաքելության ու անորդված հայեցի կրթության, անցնող 45 տարիներու ընթացքին մեր Մեսրոպյան ազգային բաժարանը վայելած է ու ենթակա այս գաղութի անսակարգերի կուլտուրանքին։ Հետևաբար մենք բարձր կքննադատենք և երախտաբար դենք ձեր այցելության թեպի այս օտար երկիրը, և հուսով ենք, որ մեր ժողովուրդը մեմ ևս կխրախուսեք, որ անոնց սրդերն ու հոգիները լայն բացվին թեպի հայ դպրոցի էության, որ անոր շարունակելության։ I would like to invite the mayor of the city of Montebello, Mr. Arsmarajas, to say a few words. On behalf of the citizens of Montebello, I would like to welcome your holiness. It is extremely our honor, and we're humbled that you are here. As you know, the city of Montebello does hold the only monument in public land in regards to the genocide, and we're extremely honored on that as well. And we're behind it, the Armenian community, as the Armenian community is part of the Montebello community. And once again, I'd like to welcome you and all of our guests today to this beautiful, glorious day here in Montebello and to this event. So thank you very much for coming.
Շաբաթ 8 հոկտեմբերի գեսորին Լոս Անջելեսի մոտ Լիբանանի գլխավոր հյուպատոս Տիգին Մադոնա Աուն Ղազալ եւ ամուսինը դոկտոր Ժոզեֆ Ղազալ իրենց բնակարանին մեջ թիմավորեցին նորին Սուրբ Օձություն Տերդեր Արամ Արաչին Կաթողիկոս Նութեմիս ժողովականության ներկայացուցիչները իբադի վեհապար հայրապետին Սեմ Ջաշկերույթ մգազմագերբելով Վեհապարին գողքի ներգային թեմիս բարեխնամ առաջնորդ բարձաշնոր դեր Մուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյան, արևելյան թեմի առաջնորդ բարձաշնոր դեր Օշական արքեպիսկոպոս Չոլոյան ու թեմիս ժողովականության ու քաղուտի ներկայացուցիչները։ Հյուրերուն շարքին էին Հայաստանի գլխավոր հյուպատոս Գրիգոր Հովաննիսյան եւ համայնքային ներկայացուցիչներ։ Փարի Քալուստի իր խոսքին մեջ Տիգին Ղազալ վեհապար հայրապետին օրհնությունները խնդրեց եւ հայտնեց թե մոդիգեն գհետևի այն խնդավարության, որ համագած է քաղութիս հայությունը հովվապետական այցելության արիթով։ Առաջնորդ սրբազանը շնորհակալության խոսք ուղեց ընդունելության համար, միաժամանակ մաղթելով, որ Լիբանան մնա խաղաղության եւ ապահովության մթնոլորտի մեջ։ Ներկաներեն Թադավոր Քեյրո հագիր խոսքը արդասանելով հաստատեց, թե վեհապարին այցելությունը ներշնչման բացարիք աղբյուր է միաժամանակ նախկին Լիբանանահայերուն ու ընդհանրապես Լոս Անջելեսը բնակ լիբանանցիներուն համար։ Վեհապար հայրապետը քահանագության արդահայտության պատասխանեց ողջույնի խոսքերուն, վերահաստատեց Լիբանանի քերիշխանության պահպանման կարևորությունն ու անոր հայության հանձնարությունը։ Ան նաև հաստատեց, թե այս քաղուտի զավակներեն նախկին լիբանանահայեր միշտ կապված կմնան Լիբանանի ու նախանցախնդիր են անոր ապահովության, անկախության եւ փարորության։ Հրաժեշտ տալե առաջ վեհապար հայրապետը հուշանվեր մահանցնեց հյուրընկալ Թիվանաքեդին։ Ուրբաթ 7 հոկտեմբերի առավոտուն նորին Սուրբ Օձություն Տերդեր Արամ Արաչին Կաթողիկոսը այցելությունը շնորեց Գլենդելի Մեմորիալ Հիվանդանոցը։ Նորին Սուրբ Օձության Գլենդելի Հիվանդանոց այցելությունը դեղի ունեցավ ընկերակցությամբ թեմիս բարեխնամ առաջնորդ բարձաշնոր դեր Մուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյանի, արևելյան թեմի առաջնորդ բարձաշնոր դեր Օշական արքեպիսկոպոս Չոլոյանի եւ քավազանագիր հոգեշնոր դեր Մեսրոպ Վարդապետ Սարգսյանի։ Հիվանդանոցի մուտքին վեհապար հայրապետն ու շքախումբը թիմավորվեցան հիվանդանոցի վարչության նախակա Մարկ Մայերզի եւ խորհրդի այլ անդամներու կողմէ։ Ներգային հոգևորականացթասու եւ ազգային վարչության անդամներ, հիվանդանոցի պատասխանատուներ եւ անձնագազմի անդամներ, Գլենդելի ոստիկանաբեդնու օկնականը, հովվապետական այցելության հարաբերական հանձնախումբի անդամներ եւ ազգայիններ։ Վեհապար հայրաբեդնու ընկերագիցները առաջին հերթին այցելեցին հիվանդանոցի գարկ մսենյակները, ուր մանուկներ խնամքի ենթակայեն։ Աբա հյուր եւ հյուրընկալ խմբվեցան հիվանդանոցի մեկ հյուրասրահը, ուր տեղի ունեցավ բացաչ ընդունելություն եւ հյուրասիրություն։ Հիվանդանոցի վարչության նախակահը արդասանեց ողջույնի խոսքը։ Ան հայտնեց, որ Գլենդելը հայահոց քաղաք է, հայ համայնքի զավակներ երկար տարիներ է իբեր զորավիք են հիվանդանոցին, իսկ վեհապարին այս այցելությունը այս իրողության ճանաչումը գարդահայտ է։ Հովվապետական այցելության հարաբերական հանձնախումբի ադենաբեդ Ստիվ Արտինյան շեշտեց, որ վեհապար հայրապետը 2011 տարին ցոնած է հայ մանուկին, հետևաբար ան հիվանդանոցին մեջ մանուկներու տված իր այցելությամբ եւ օրհնությամբ ուզեր վեր առնել մանուկներուն հանդեպ հոգածու ըլլալու կարևորությունը։ Աբա առաջնորդ սրբազանը հայտնեց, թե ինքմոդեն կհետևի այս հիվանդանոցի ծառայական աշխատանքին ու բարձր կքնահատե զայն, անևս կանքարավ այն իրողության առջև, որ վեհապար հայրապետը առաջնահերթության զգարքին թասած է հիվանդանոց այցելությունն ու հիվանդ մանուկներուն օրհնություն փաշխելը։ Այս մոդեցումով հրավիրեց վեհապարը, որպեսի օրհնե նաև ներկաները եւ հիվանդանոցը։ Said that we are here to honor His Holiness. But I would say His Holiness is here to honor the work done in this hospital. And what you do is not a simple job, it's a mission in the most genuine sense of the word. When you meet the needs of human beings without any discrimination, when you try to help the people, it's a mission.
helping the people, identifying with the needs and expectations, with the suffering of the people. It's a value of profound spiritual significance. In religion, we say that whatever the religion does, it's a vocation. I would say, whatever you do through hospital, it's vocation, helping the people. And through your mission, we express our common humanity. In hospital, the human beings are there with different colors, with different characters, with different identities. But what brings them together is their common humanity. And you are at the service of the common humanity. Second, today in different spheres of society life, there is a word which is frequently used, and that word is prevention, preventive measures. In the political, social, intellectual, theological, so in different areas of human life, prevention has become a top priority, a major concern, including, you see, the field of medicine. The preventive medicine, as you well know, is very important. And this is done through research work and through hospitals. Therefore, I believe that the hospital today is a very important public player. It plays a crucial role in community building. And the community building today is very important, not only in the United States of America, but in all our societies. By community building, I understand the building, the kind of community which is sustained by a spiritual, moral, physical, social, human values. And within that context, as I said, hospital plays an important role. A few years ago, His Eminences remember, I was invited by Notre Dame University to give a keynote speech on the interrelatedness that exists between medical healing and spiritual healing. I think this is a very important aspect of our vocation. As you know, the religion is engaged in spiritual healing. And your vocation, the medical healing, they are closely interconnected, because the human being is the combination, the totality of intellectual, physical, and spiritual dimensions. Therefore, a holistic approach to medicine, to medical science, is of crucial importance in this process of medical or physical healing. Therefore, we are partners. Religion and medical science, and those involved in the area of medicine and religion, we are partners. We are all engaged in community building. We are all engaged in the formation of the human being who is sustained, protected by physical, spiritual, and intellectual values. Therefore, in conclusion, I would like once again to express my joy that I am here and I witness your tremendous work in this hospital and through this hospital in the life of the community in this part of the United States of America.
And I wish all the best in your medical vocation. May God bless this institution. May God bless you all. Եզրափակելով իր խոսքը նորին Սուրբ Օծությունը քահանագություն արդահայտեց այս այցելության համար ու վկայեց, թե այս հարգին տակ մեծ գործ կդարվի անհաջողություն և անխափան երդմախտեց հիվանդանոցին ու աղոթք բարձրացուցար Աստված, որ օրհնե այս մարդասիրական հաստատությունը։ Խոսքերու փոխանակման ավարտին վեհապար հայրապետն ու Մարկ Մայերս հուշանվերներ փոխանակեցին։
հաղորդումը ավարտելը առաջ հայտնենք, որ հարաճիգա շաբթվա ընթացքին Վեհապար հայրապետը պիտի շարունակի իր հովվապետական այցելությունները։ Հետևեցեք մամլո մեր հաղորդակցություններուն և մեր գայքեջով փոխանցվող տեղեկություններուն։ Սիրելիներ, այսպիսով գավարդենք ազգային առաջնորդարանի գիրակնորյա գրոնական ծրագիրը։ Ձեզի գմախտենք փարիկներով լեցուն շաբաթմը։ Աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։